Էջմիածնի կենտրոնական փողոցներում հիմնանորոգման աշխատանքներ են։ Բնակիչները չեն հիշում, թե փողոցը երբ է վերջին անգամ ասֆալտապատվել։ Մայթերն անանցանելի էին, ջրահեռացման համակարգ էլ ընդհանրապես չկար։ Հիմա այդ խնդիրները կլուծվեն։ Այս պահին ջրահեռացման հորերն են փորում, որ տեղադրեն։ Եզրաքարի աշխատանքն է կատարվում, բետոնապատումը։ Համայնքն ինքն է որոշում, որն է իր համար առաջնայինը, ճանապարհի նորոգումը, ջրագիծ անցկացնելը, թե օրինակ մանկապարտեզ կառուցելը։ Համայնք պետություն համաֆինանսավորմամբ իրականացվող ծրագրերը քննարկվում են վարչապետի միջգերատեսչական հանձնաժողովում։ Այս տարի 800 սուբվենցիոն ծրագրից հաստատվել է 678-ը։ Այդ ծրագրերի ընդհանուր արժեքը նախնական առանձնմրցույթների մոտ 45 միլիարդ դրամ է, որից խոշորացված հաշվարկներով պետության մասնաբաժին ընկնում է մոտ 23 միլիարդ դրամ։ 678 ծրագրից հիմնականում շուրջ 650-ի համար արդեն մրցույթները հայտարարվել են և կարող ենք ասել, որ 550-ում աշխատանքներ են իրականացվում։ Այս տարի համայնքների տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերի 23%-ը բաժին է ընկնում ճանապարհաշինությանը։ Արմավիր քաղաքի Բաղրամյան փողոցի բակային տարածքներում մի քանի ամիս է շինարարական լայնածավալ աշխատանքներ են իրականացվում։ Խորհրդային տարիներից այս և քաղաքի մի շարք քարուքանդ փողոցներ երբևէ չեն ասֆալտապատվել։ Մարզպետի բնորոշմամբ ենթակառուցվածքների խնդիրների 90%-ին անդրադարձ չի էլ եղել։ Ծրագրերն իր մեջ ներառում են ենթակառուցվածքային բոլոր խնդիրները, սկսած կրթական ոլորտից, օրինակ մանկապարտեզների, մշակութային տների վերանորոգման, մինչև ճանապարհաշինական, խմելու ջրագծերի և մեր մարզի համար շատ կարևոր նաև ոռոգման ցանցերի ընդլայնման կամ վերակառուցման ծրագրեր, արտաքին լուսավորության, գազաֆիկացման։ Արմավիրի մարզում համայնքների առաջնային խնդիրներն այնքան շատ են, որ զարգացման ուղված ծրագրերը երբեմն երկրորդ պլան են մղվում։ Եթե գյուղտանող ճանապարհ չկա, դաշտն ու այգին չեն ոռոգվում, կամ բնակիչը խմելու ջուր չունի, նախապատվությունը տրվում է հենց դրանց լուծմանը։ Բարեբախտաբար պետք է նշեմ, որ 2.8 միլիարդ դրամի հայտ է ներկայացվել, որոնք հաստատված ծրագրեր են, 37 համայնքներում շուրջ 60 ծրագրի մասին է խոսքը, այսինքն այն համայնքներ, որոնք որ ծրագրից օգտվում են և միանգամից 3 ծրագիր օրինակ ունեն իրենց համայնքում կատարվող սուբվենցիայի միջոցով։ Ըստ մարզպետի, վերջին 3 տարվա ընթացքում Արմավիրի մարզում հաջողվել է լուծել առաջնային խնդիրների մոտ 70%-ը։ Կան համայնքներ, որտեղ արդեն մտածում են մանկապարտեզ կառուցելու կամ մշակույթի տուն նորոգելու մասին։ Մինչև կառավարություն հասնելը համայնքային ծրագրերը մարզպետարանում են քննարկվում։ Այս տարվա բյուջեում սուբվենցիայի համար հաստատվել էր 7 միլիարդ դրամ։ Արդեն իսկ վճարել ենք 62 միլիարդը։ Այս մոտ 8 միլիարդ դեռ հələ վճարելու ենք։ Այսինքն նախնական հաստատվել էր, բայց կարևորելով այս ծրագիրը, համաչափ զարգացումը, համայնքների դինամիկ զարգացումը և ենթակառուցվածքների զարգացումը, որքան կարևոր է, կառավարությունը փորձում է լրացնել այդ ոչ բավարար միջոցները այլ միջոցներից։ Այս տարի սուբվենցիոն ծրագրերի գերակշիռ մասն ուղղված է Գեղարքունիքի մարզին, իսկ ըստ ծրագրերի արժեքի առաջին տեղում Սյունիքն է։